Շնորհակալություն, պարոն Գևորգյան, իթիվս ձեր նշված ապրանքատեսակների ժամանակին բավականին մենաշնորհային էր նաև բանանի շուկան։ Խնդրում եմ հակիրճ ներկայացնեք, եթե տեղեկատվություն ունեք ձեռքի տակ, ինչպիսին է պատկերը հիմա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իրականում նրա աշխատակիցները նաև անկախ ամենից նայել են բանանի շուկան, որովհետև եթե չեմ սխալվում, դժվարանում ամեն ինչը, բայց ազգային ժողովի պատգամավորներից ասել են, որ բանանի շուկայում խնդիր կա։ Ուղղակի մենք վարույթում ցիտրուսային մրգերից առանձնացրեցինք եւ կոճապղպեղից, որովհետեւ կարծում եմ այդ շուկայում խնդիրը պայմանավորված էր հայտարարություններից, որ C վիտամինը, ցիտրուսը, կոճապղպեղը կարող է օգնել մարդկանց եւ տենց մենք կարանայինք շուկա հատկորոշենք ու իրականում փոքր այդ տնտեսվարող սուբյեկտներին որևէ ձեւ կարգավորենք, որտեղ եթե մենք վերցնենք մրգերի շուկան, այստեղ խնդիր ենք ունենալու, սա այսպես ասած հանձնաժողովը փորձեց խելամիտ լուծում գտնել եւ բանանի շուկան առանձնացրեցին։ Բանանի շուկայում մի փոքր գնի բարձացում կա, ինչ հետ կապված առանձին պրոցես կանենք, բայց խաղացողների քանակը բավականին շատ ու ստեղ մենաշնորի մասին խոսք չկա, հիմնականում այդ երկու տեսակ բանանն ենք մենք նայում։ Հիմա ասեմ, գինը իշքան է դարձել, սա մի վարկյան կներեք ինձ, թուզ, ահա 770, 750, 630 է եղել, սա դոլ երևի տեսակը, ուղղակի անունները շատ չասեմ, որ հանկարծ գովար չլինի իրանց ապրանքների, բայց մոտ 120-130 դրամ թանկացում է տեղ ունեցել ուսումնասիրվող ժամանակահատվածում, այն մի տեսակում մի փոքր ավելի քիչ, այստեղ առանձին պրոցես կնայենք, եթե ներմուծման գները բարձրացած չլինեն, այսինքն տրանսպորտային փոխադրումները բարձրացած չեղավ, որտեղ դոլարը այսքան չի թանկացել, դոլարը իջելու են պետք է իջներ, նշանակում է դոլարի ինդեքսացիայի խնդիր չկա, բայց բանանի շուկան առանձնացրեցինք մրգերից ու առանձին պրոցես ենք սկսել, բայց մենաշնոր 100% չկա։ Արձագանքում եք։ Հա, շատ կարճ արձագանք, ընդհանրապես ուզում էի հասկանալ, արդյոք ավել այս վերջին երկու տարվա մեջ ավելացան նոր խաղացողներ շուկայում, նոր ներմուծողներ եւ արդյոք ներմուծողների կոնյունկտուրան ռադիկալ ինչ-որ փոփոխությունների ենթարկվեց թե ոչ։ Ես ամբողջական շուկան չենք նայել, բայց մեր ունեցած տնտեսվարող սուբյեկտների քանակը բնականաբար աճել է, փոխվել է, սակայն նախկինում է ներմուծող Catering Group SP-ն, շարունակում է ներմուծել, եթե դրա մասին է հարցը, եւ հենց ուսումնասիրել ենք նաև որպես իրա, ոչ թե որ դա Catering Group-ն է, որովհետև նա խոշոր ներմուծող է, նաև իր գնային քաղաքականությունը եւ մասս բարձրացումը նույն իրա մոտ եւս նկատվում է։